Իմ համար բոլորովին անհասկանալի է վերջի ինֆորմացիան կապված մեր սուպերնախարարի հետ, կրթության, գիտության և ինքնակառավարման, ինչ որ մշակույթի, մշակույթի, սպորտի, հիմնական լսեք էլ ինչ մասին խոսում, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, կարելի է միանգամից արդյունաբերությունը մտցնել գտել ոչ տարբերություն, որ որոշել են վերագրել պատմության դասագրքերը, համարելով, որ դասագրքերում ցին ինֆորմացիա է, որ պետք է վերափոխվի։ Պատկերացնենք, եթե մեզից յուրաքանչյուրը որոշի պատմությունը վերագրել, ասենք ասել, ու հարմարացնել իրը։ Դες մենք հիմա ինչ ենք անում, մենք հիմա, հա, եթե մենք իշխանության որին չանենք, որ կարողանանք հիմնովին, հա, արխիվներով ամեն ինչով արտարացնել ու հերոսացնել մեզ, թե եկել ենք հայրենիք կառավարելու, երկիր կառավարելու համար։ Ու խոստանում ա, որ երկրորդ սեմեստրից, այսինքն հունվարից հետո արդեն նոր դասագրքեր եք մտնել ուժի մեջ, սա ամենակատաստրոֆիկ վիճակն է, այն հասկանում եք ինչի մասին ենք խոսքը այստեղ։ Դեք իրանք սենց ինֆորմացիաներ են, որ ես ամուսարի բանի ֆոնին չեն երևում, բայց իրանք շատ ավելի վախենալու ինֆորմացիան է։ Հասկացեք, որ ես չեմ պատկերացնում, թե ես կառավարությունն եմ, կրթության, սպորտի, մշակույթի և սենց խառը նախարարը, որը որ չեմ կարծում, որ մեծ կապ ունի այդ ոլորտների հետ ընդհանրապես, պատմության դասագրքերի խնդիր կատարելուց և համոզվացան, որ նախկինում այդ պատմության դասագրքերը գրվել են երևի անգնում, ինչ-որ մասնագետների կողմից, ինչ-որ ձևով, այդ դասագրքերը ինչ-որ մի ձևի արտահայտում են, մենք պատմությունն այն հարդին կտնի, հին կտնի, հին կտնի։ Ուրեմն ահա եթե որոշեն, որ այդ դասագրքերին պետք է գրվի, որ իրավունք ձևերը Նիկոլ Փաշինյանի պապը, ես դրանում ֆաբսալիտ չեմ զարմանում։ Չգիտեմ ինչ փոփոխության մասին է, բայց երբեմն շատ ոչ միայն այս բնագավառում, գրեթե բոլոր բնագավառներում, երբ որ մի հարց է առաջ բերվում և բոլորը լծվում են այդ հարցի մասին խոսելուն, հասկանում ես, չես հասկանում, չես հասկանում, թե իսկ ինչու էր հիմա դա հենց դրա անհրաժեշտությունը այս պահին։ Արդյոք կրթության ոլորտում պատմության դասագրքում մի քանի տող փոխելն է մեր խնդիրը։ Մասնավորապես նշում եք մարտի 1-ի վերաբերյալ դեպքը։ Թեկուս մարտի 1-ը վերցնեմ։ Այսօր մարտի 1-ը ինքը շատ անհասկանալի վիճահարույց իրավիճակ է, ու ոչ մի իրավական գնահատական դեռևս չի տրվել, հստակ գնահատական, որ մենք իմանանք, որ սա սպիտակա, սա սև է, ու չի էլ տրվելու։ Ես ոնց տեսնում եմ ընթացքից, ես տեսնում չի տրվել, որտեղ ես մարտի 1-ը հիմա շարունակում է մի հոգուն բանտում պահելու համար։ Ինքը չի շարգում մարտի 1-ի խնդիր լուծելու համար, չի արվում ոչ մի բան այդ մարտի 1-ի խնդիրը լուծվելու համար, սա մի հոգու համար նկատմամբ վենդետա իրականացնելու գործիքացա, որի անունը դրեք մարտի 1, կարային դնենք մարտի 17։ Գիտեք, պատկերացնում եք, հիմա գրեն մարտի 1-ի վերաբերյալ պատմության դասագրքերում ինչեր մի գրեն, բանակը գրակել է, գիտեք, մի հարց առաջանում, լավ դերն է հարցը բարձրացնելու, ինչու իմ համար անհասկանալի է, ինչու են կրակողների բանակի մեջ փնտրում, կամ միայն բանակի մեջ ինչու են փնտրում, որևէ մեկի մտքում անցել է, որ կարող է նաև այլ տեղից լիներ կրակողը։ Որտեղից։ Չգիտեմ, չգիտեմ, եթե ինձ ձեռնդու է երկրում ստեղծել խառնաշփոթ և ես կարող էի դա անել, ես կազմակերպեի այդպիսի բան, օրինակ։ Ինչպես օրինակ, լծակներ կա՞ն։ Ինչպես Ուկրաինայում։ Այդ երկրորդ կողմը լավ դա։ Երկրորդ, այո, Ուկրաինայինն է բարձվել, չէ՞ որ այդպես էր, որևէ կողմերը չէին։ Կամ ասենք, ես չգիտեմ, գիտեք, զենք միայն բանակն ունի, կրակել միայն զինք, որը գիտի, դա այդպես չի։